Ուզում եմ շատ կարևոր թեմայի մասին խոսել, լիզերի պարտականության մասին է խոսքը, որը որ հենց առաջի խթանն է հանդիսանում բիզնեսի աճի ու զարգացման համար։ Նախ հասկանանք լիզեր բառի պարզաբանումը, որովհետև այստեղ նորեկներ ունենք, մեր նորեկները հասկանան ինչա լիզերը։ Լիզերը ինքը հենց նշանակում է առաջնորդ։ Լիզերը այն մարդն է, ով իր հետևից կտանի մի հոծ բազմություն։ Մշտապես համատական ենք անցկացնում լիզերի եւ զորագնդի հրամանատարի հետ, որովհետեւ եթե հրամանատարը կայուն է, վստահելի է, հոգատար է, ապա իրեն նաեւ խստություն ապա իրեն ենթարկվում է մի ամբողջ զորամաս եւ իր հետևից պատրաստ է գնալ այդ ամբողջ զորամասը։ Եվ նաեւ համեմատական անցկացնենք, որ եթե լիզերը վազում է, թիմը քայլում է։ Եթե լիզերը քայլում է, թիմը նստում է։ Եթե լիզերը նստում է, թիմը պառկում է։ Ուստի լիզերը պետք է լինի իր պարտականություններով այնպես օրինակելի, որ յուրաքանչյուր թիմի անդամ կարողանա կրկնօրինակել լիզերին։ Եվ իրականում ոսկի խոսքեր, որ լիզեր չեն ծնվում, այլ լիզեր դառնում են, որովհետև մարդը կարող է լիզեր դառնալ իր վարած սովորությունների փոխելու հենց արդյունքում։ Լիդերը այն մարդն է, ով կարողանում է կառավարել թիմը։ Լիդերը պետք է մշտապես մոտիվացված լինի։ Իհարկե այսօր լիդերի մենք հատկությունների մասին չենք խոսելու, դա մի ուրիշ ծավալուն թեմա է։ Այսօր լիդերի պարտականությունների վրա է շեշտը դրված, եւ լիդերը պետք է իսկապես մոտիվացված լինի։ Քանի որ տեսեք, երբ որ լիդերը բարձր տրամադրություն ունի, ինքը մեծ նպատակներով լեցուն է, հագեցած է, ինքը գիտի ուր է գնում։ Ինքը հստակ գիտի իր ապագան, թե ինքը ուր է գնում, ու ինքը այդպես ներշնչանքի աղբյուր է հանդիսանում իր թիմի համար, ու իր թիմն է իր հետևից է գնում, ու ինքը կարողանում է եւ ուղղորդել թիմը, եւ մոտիվացնել թիմը, քանի որ եթե չկա մոտիվացիա, ապա չկա ոչ մի աճ, զարգացում, անկում է տիրում բիզնեսում։ Իսկ դրա համար բնականաբար լիդերը ունի նպատակ։ Իսկ եթե մարդը նպատակ է ունենում, իր մեջ շատ վառ էներգիա է լինում, ինքը աշկերը փայլում է, ինքը էությամբ երազում է իր նպատակներին հասնելու համար ու վարակում է իր շուրջը գտնվող բոլոր մարդկանց, որ այդ մարդիկ էլ հասնեն իրենց նպատակներին։ Շատ կարևոր է լիդերի պարտականությունների մեջ հրավիրելու process-ը։ Մենք շատ լավ հասկանում ենք, որ եթե չլինի հրավեր, ապա բիզնեսը կդեգրադացվի, լճացում տեղի կունենա եւ լիդերը պետք է կարողանա ճիշտ հրավիրել, ճիշտ ներկայացնել բիզնեսը, որպեսզի կարողանա մեծ զարգացած թիմ ունենալ ու բիզնեսին աճ ու զարգացում բերի։ Հրավիրելուց հետո բնականաբար արդեն նորեկ նաստավնիկ հասկացողություն լիդերը պարտավոր է իր նորեկին ուղղորդի դեպի իր նպատակները, որովհետև տեսեք, ինչ որտեղ հեշտ է գրանցումներ անելը, թիմը համալրելը, բայց ամենամեծ պատասխանատվության զգացումը այն է, երբ որ լիդերը կարողանում է իր նորեկին ուղղորդի, ոնց է մայրը իր նորածին երեխային, չէ, քայլ առ քայլ մեծացնում ուղղորդում, այլ լիդերը պիտի այդ պարտականությունը իր վրա վերցնի ու իր նորեկին օգնի այն ամեն ինչը որ ինքը գիտի։ Իսկ դրա համար լիդերը նախ պարտավոր է սովորել, ուսուցում անցնի, ուսուցում ստանա, սովորի, ինքնազարգանա, ինքնակրթվի, որովհետև սա ինֆորմացիոն բիզնես է եւ յուրաքանչյուր ոլորտում, եթե դու ուզում ես լինել քո գործի գիտակը, պրոֆեսիոնալ պետք է մոտեցում ցուցաբերես, իսկ դրա համար բնականաբար պետք է սովորել, զարգանալ, սովորեցնել, զարգացնել։ Դա լիդերի միսիան է, որ ինքը եւ սովորի, եւ սովորեցնի, եւ յուրաքանչյուր լիդեր պետք է գիտակցի այդ ամենը։ Նաեւ պետք է պատրաստի նոր լիդերներ, որովհետեւ մեր ոսկիները, ինչպես մենք ենք սիրում ասել, հենց զարգացած լիդերներն են, քանի որ եթե դու չես կարողանում կերտել լիդեր, դու չես կարողանում հղկել լիդեր, ապա քո աշխատանքը շատ թերի է։ Դրա համար շատ կարևոր է, որ կարողանաս զարգացնել լիդերներ, ովքեր կկրկնօրինակեն քեզ։ Լիդերը նաև պարտավոր է կրկնօրինակել իր նաստավնիկներին եւ նաև կրկնօրինակելի լինել հենց իր թիմի համար։
Այսինքն տեսեք, կան գործողություններ, որ մի լիդեր կարող է անի, բայց դա հեշտ կրկնօրինակելի չէ, եւ հենց այդ պատճառով էլ պետք է մտածես ինչ անեմ, որ իմ աշխատանքը արդյունք տա, այլ պետք է մտածես ինչ անեմ, որ իմ աշխատանքը հեշտ կրկնօրինակվի, որտեղ մեր ամբողջ բիզնեսի հիմքում հենց կրկնօրինակումն է անկած, դա ամենակարևորագույններից մեկն է, այսպես ասած դուպլիկացիան, հենց խոսքը նույն կրկնօրինակման մասին է։ Իսկական լիդերը պետք է կարողանա կազմակերպել պրեզենտացիաներ։ Դա իրոք լիդերի պարտականությունների մեջ է մտնում։ Սեմինարներ, նմանատիպ սեմինարի մենք մասնակցում ենք եւ ասեմ, որ շատ կարեւոր է նմանատիպ սեմինարների մշտապես ներկա գտնվելը։ Իմ բիզնեսի զարգացման ոլորտում հենց վիթխարի դեր են խաղացել կենթանի սեմինարները, ինչպես ասացի, հենց իմ մուտքը բիզնես եղել է կենթանի սեմինարի մասնակցության արդյունքում։ Եվ իսկապես շատ կարևոր է երբեք ու երբեք ոչ մի սեմինար բաց չթողնել։ Skype հանդիպումները եւս մտնում են լիդերի պարտականությունների մեջ, որովհետեւ դու պետք է ասելիք ունենաս քո թիմին, իսկ դրա համար դու պետք է նախ սովորես, որ հետո փոխանցես այդ նույնը քո թիմին։ Իսկ նորեկը ինչ տեսնում է իր նաստավնիկից, ինքը պետք է կրկնօրինակի։ Սա այդ բիզնեսն է, որ եթե չկա կրկնօրինակում, ապա չկա բիզնեսում աճ ու զարգացում։ Լիդերը պետք է պարտավոր է մասնակցի բոլոր հանդիպումներին։ Տեսեք, սեմինարների հետ կապված նաև սեմինարները ոչ միայն օֆլայն սեմինարներն են կարևոր, կենթանի շփումը, այլ հենց աշխատանքային խմբերում իրականացվող սեմինարները, եւ դրա համար է լիդերը ամեն օր պետք է պարտադիր սեմինարներ անցկացնի նաև աշխատանքային խմբերում, բիզնեսի ռեկրուտինգի խմբերում համապատասխան արդեն ոճով, ֆորմատով եւ ինքը պետք է դրանով իսկ օրինակ ծառայի իր թիմի համար, չնստի ինքը սպասի, ասի լավ, իմ նաստավնիկը այդ սեմինարները անցկացնում է ապրանքատեսականու հետ կապված, բիզնեսի հետ կապված, եթե իմ նաստավնիկը անում է, ես ինքս է պետք է անեմ, չէ՞ որ դուպլիկացիան պետք է ճիշտ գնա, չէ՞ որպեսզի այդ ամեն ինչը փոխանցվի։ Լիդերը պետք է հետևի համակարգին, մենք ունենք համակարգ, որը տեսեք, այստեղ ամեն ինչը պատրաստի է։ Ոչ ես եմ հորինել, ոչ իմ նաստավնիկ Անուշիկը, մենք ամեն ինչը քնարիկի պատրաստի համակարգով, այսպես ասած, ուղղորդվել ենք եւ մենք պետք չի, որ նոր հեծանիվ հորինենք։ Այդ հեծանիվը կա, մնում ուղղակի բարել։ Երբեմն նկատվում են լիդերներ, ովքեր փորձում են ինքնագործունեությամբ զբաղվել եւ ասեմ, որ դա շատ սխալ է, դա տանում է լիդերին կործանման բիզնեսի մեջ, քանի որ եթե դու մտածում ես, ես սա կանեմ, սա լավ կլինի, ոչ, դու նախ պետք է խորհրդակցես նաստավնիկիդ հետ։ Իմ մոտ էլ եղել են դեպքեր, որոշակի ես ինչ-որ պլանավորում եմ կատարել, զանգել եմ քնարիկին, քնարիկը բացատրել է ինձ, որ չէ, Սուս ջան, սա եթե այսպես անես, այսպես կստացվի, ու խորհուրդ չի տվել, որովհետև ինքը արդեն անցել է դրա միջով։ Իսկ եթե արդեն, ինչպես ասում են, հաջողակները սովորում են ուրիշի փորձերի վրա, իսկ ավելի հաջողակները սովորում են իրենց սխալների վրա, իսկ ավելի հաջողակները սովորում են ուրիշի փորձերի վրա, այնպես որ այդ պատրաստի համակարգը արդեն իսկ գոյություն ունի, ուղղակի պետք է մենք վերցնենք ու կիրառենք այդ համակարգը։ Շատ կարևոր է նաև պրոդուկտից օգտվելու process-ը, դա ամենակարևորն է, եթե դու մտել ես բիզնես ու դու ես բիզնեսում տեսնում ես առաջընթաց, տեսնում ես քո ապագան, որովհետև բիզնեսը քեզ շատ մեծ եկամտի աղբյուր է բերելու հետագայում, ապա պետք է դու նվիրվես ապրանքատեսականուն եւ ինքդ օգտվես պրոդուկտից, որ օրինակելի լինես քո թիմի համար։ Նաև լիդերի պարտականությունների մեջ մտնում է ժամանակի պլանավորումը, որը որ ամենակարևորագույն երևույթներից մեկն է։ Եթե չկա պլանավորում, ապա չկա ոչ մի դրական արդյունք աշխատանքի մեջ։ Պետք է անպայման կազմես օրվա պլան, շաբաթվա պլան, ամսվա պլան, հենց աշխատանքային ամիսը վերջացավ, արդեն իսկ դու պետք է պլանավորում իրականացնես, որովհետև հենց այդ պլանավորումից է կախված քո աշխատանքի դրական ընթացքը։ Դրա համար էլ պլանավորումը լիդերի աշխատանքի անբաժանելի մասը պետք է լինի։ Մենք ունենք համապատասխան նյութեր, որտեղ շատ ընթերցելի, շատ մատչելի բացատրում է ինչպես այդ գործողությունները կատարել եւ անպայման թուղթու գրիչ պետք է լինի լիդերի ձեռքի տակ, այս վերջերս
քննարկի խորհրդով audio գիրք էի լսում, ռոլիկ էի լսում, վիդեո տեսանյութ էի լսում, ու հենց այնտեղի այդ առաջի խորհուրդը, որ հարուստների եւ աղքատների տարբերությունը կայանում է նրանում, որ հարուստները մշտապես իրենց ձեռքի տակ թուղթ ու գրիչ ունեն, մշտապես նշումներ են անում, անգամ մեքենան վարելուց ինչ-որ լուսամփ կարող են կանել այդտեղ իրանք նշումներ անել, որովհետեւ ինչ-որ բան են հիշել, որը որ կարեւոր է իր աշխատանքի համար, ու իսկապես շատ կարեւոր է նշումներ կատարելը։ Կապը նաստավնիկի հետ, ինչպես ասացի, դա մեր բիզնեսի ամենագլխավոր գործոններից մեկն է, որովհետև նաստավնիկը այստեղ, ինչպես ասում ենք, բիզնեսի մաման ու պապան է, մի քիչ այսպես ավելի տնավարի արտահայտություն ասեմ, իրոք, եթե ծնողը շահագրգռված սրտացավ է իր երեխայի ապագայի համար, կենցաղի համար, ապա այստեղ նաստավնիկն էլ նույն սրտացավությունը, հոգատարությունը զգում է իր թիմի անդամների համար, երբեմն նաստավնիկը կարող է լինի խիստ, բայց պետք է հասկանաս, որ դա հենց քո շահերի համար է, որովհետև ինքը քեզանից ավելին է ընկալում, ավելի շատ է քեզանից սպասում, բայց դու չես արդարացնում իր հույսերը եւ ինքը կարա պահի տակ մի քիչ այնպես խոսա, որ քո սրտով չլինի, բայց այդպես էլ է չէ լինում, երբ որ ծնող-երեխա հարաբերություն, երբ որ քո երեխայից ավելի շատ ես ակնկալում ու քո երեխան չի արդարացնում քո հույսերը, անկախ քեզանից դու զայրանում ես եւ այստեղ էլ ուզում եմ իրոք բերեմ օրինակ, համեմատական անցկացնեմ, որ եթե չներ իմ կապը իմ շատ սիրելի նաստավնիկների հետ, ապա իմ մոտ չէր լինի այն աճն ու զարգացումը, ինչը որ կա իմ բիզնեսում, այնպես որ երբեք մի զբաղվեք ինքնագործունեությամբ եւ ձեր կապը խորհրդակցությունը պահեք, միշտ խորհրդակցեք ձեր նաստավնիկների հետ, քանի որ նրանք ձեր հենց բիզնեսի զարգացման սկզբնաղբյուրն են, իհարկե նաստավնիկները ձեր փոխարեն չեն անում, որովհետև նաստավնիկը օգնում է, բայց նաստավնիկը չի անի քո փոխարեն, քանի որ դա քո գործունեությունն է։ Աշխատանք խորությունների վրա դա ամենակարևորագույններից մեկն է, ուզում եմ դա գրատախտակի վրա բացատրել։ Այստեղ ամիշկա արդեն նկարել է, էլ չմաքրենք, հենց սրա վրա էլ բացատրեմ։ Տեսեք, այստեղ նաստավնիկն է, ու այստեղ իր ճյուղն է։ Այս այն ճյուղն է, որտեղ եւ նաստավնիկն է գրանցումներ անում, եւ իր լիդերներն են գրանցումներ անում։ Նայեք, ու էական չի, կարող է այստեղ ես գրանցել եմ ենթադրենք Մայրամին, Մայրամը գրանցել է այստեղ մյուս Մայրամին, մի խոսքով այստեղ սենց իշտում է, բոլորը գրանցում են այստեղ անում։ Անչափ կարևոր է նաստավնիկը, տվյալ դեպքում ես չեմ հրավիրել այստեղ ներքևի Մայրամին, բայց ես պետք է պարտավոր եմ իշտեմ խորությունների վրա աշխատեմ, այստեղ հայտնաբերեմ նոր ոսկիներ, որովհետև կարող է իմ տակի մի քանի գրանցած մարդիկ չլինեն այն իմ պատկերացրած ոսկին, բայց ամենատակի անգամ 100-րդ գծի նոր խորհրդատու, որը ունի շատ հարուստ ու մեծ պոտենցիալ, ինքը դառնա այն ոսկին, որի մասին որ ես երազում եմ, որին որ փնտրում եմ։ Չէ՞ որ մեր աշխատանքը հանքափորերի աշխատանք է, ու մենք միշտ պեղումներ ենք, չէ՞, անում միշտ խորքերից ոսկիներ ենք փնտրում, եւ հատկապես եթե ես նորեկ եմ գրանցել, ու իմ նորեկն է, չէ, ինքը նորը համապատասխան գիտելիք չունի, որ ինքը կարողանա իր գրանցած նորեկի հետ աշխատի, ես պետք է պարտավոր եմ երկուսի հետ էլ աշխատեմ։ Իմ նորեկը 5 հոգի կբերի, 5 հոգու հետ պարտավոր եմ աշխատել, բայց ոչ թե իմ լիդերի փոխարեն անեմ, այլ իմ լիդերին, իմ նորեկին, որը որ արդեն սկսնակ լիդեր է, իրեն պետք է սովորեցնեմ աշխատանք, բայց այս տակից, այսպես ասած, իմ աշխատանքը տանեմ իր նորեկների հետ, մոտիվացնեմ, խորհուրդներ տամ, զանգեր կազմակերպեմ ու իմ աշխատանքն էլ, իմ ձայնային հաղորդագրությունները, իմ վարած աշխատանքն էլ իմ սկսնակ լիդերին ցույց տամ, բացատրեմ, ես պետք է այսպես ամբողջովին ինչ գիտեմ, բացատրեմ իմ լիդերին, որ ինքը հասկանա, որ հետո ինքը նույն ձև կրկնօրինակի ինձ։ Ոչ թե մտածի ասի վայ լավ հենա իմ նաստավնիկը իմ նորեկների հետ աշխատում է, ես է գնամ իմ համար հանգստանամ, չէ, խելացի լիդերը այդպես չպիտի անի, որտեղ սա այն ճյուղն է, որտեղ նաստավնիկը օգնում է իր լիդերին զարգանա, առաջ գնա, բայց նաստավնիկը չի կարող անի իր փոխարեն։ Ոչ թե պիտի ինքը սկսնակ լիդերը նստի սպասի, ասի տակս գրանցումներ ա գնում, թողին
nastavnike granցումներ անի, ես էլ մի օր կզարթեմ, կասեմ փողերը հեսա, արդեն հեսա հաշվից կնստի, ոչ սիրելիներս։ Խելացի լիդերը հենց սկզբից պիտի այնքան խելացի գտնվի իր nastavnikin քամի, թե ինֆորմացիոն առումով, թե ամեն առումով, ինքը այդ ամեն ինչը կարևոր այդ ոսկե խորհուրդները, այդ գանձերը ինքը պիտի սովորի, նշի, կիրառի, որ ինքը հետագայում աշխատի իր մյուս ճյուղերի հետ, չէ՞ որ այստեղ հիմնական մեր եկամուտները գալիս են մեր մյուս ճյուղերից։ Եթե ինքը այսպես քնի ու մի օր զարթնի, իր nastavnik էլ իր վրա ուշադրություն չի դարձնի, որովհետև ինքը այստեղ կգտնի խորքերից մի հատ շատ ուժեղ լիդերի, ով համապատասխան ուսուցում կանցնի, կզարգանա ու այս մյուս բանը լիդերը, որ մի օր կզարթնի, ենթադրենք, ասի Սուզան ջան, բա հիմա ինչ անենք, որ այս փողերը ստանանք, ես կասեմ, արդեն քո պոեզը գնացել է, ես արդեն քո տակը գտել եմ ուժեղ լիդեր, արդեն իր հետ եմ աշխատում, քո հետ 0-ից աշխատելու փոխարեն, ես կգնամ իմ մյուս ճյուղերս կզարգացնեմ, ինչ եմ այդ ժամանակ վատում քո վրա, երբ որ ես արդեն այստեղ ուժեղ լիդերներ եմ ձեռք բերել։ Այսինքն նայեք, շատ կարևոր է հենց սկզբից դու աշխատանքին կպնես, լծվես գործին, որովհետև սա քո ապագան է, սա քո եկամտի աղբյուրն է ու խորությունների հետ աշխատանքն էլ հենց այսպես է ասոցացվում։ Եթե դու ուզում ես շատ գումար վաստակել, պետք է համ խորությունների վրա աշխատես, համ լայնությունների վրա։ Եկամուտները այդտեղ են, խորություններ, լայնություններ։ Կարծում եմ այս պահը բոլորդ հասկացաք, այնպես որ սիրելիներս շատ հետևողական եղեք ժամանակին ձեր nastavniki հետ կապը պահպանեք, ինչ համապատասխան գիտելիքները ստացեք ձեր nastavnikներից, որովհետև եթե ձեր գնացքը գնա, արդեն դուք կմնաք այդ 5 կետի վրա կանգնած ու ձեր nastavnik ձեր հետ աշխատանք չի տանի, իսկ այդ հնարավորությունը, որ դուք ստանում եք ձեր nastavnikից, իրոք օգտագործեք, դա անչափ կարևոր է։ Լիդերին շատ կարևոր նաև հատկություն, նաև պարտականություններից մեկը դա համառությունն է։ Համառությունը լիդերին դա բնորոշ մի հատկանիշ է, որ ուղղորդում է իրեն։ Այ համառության հետ կապված մի փոքր օրինակ բերեմ։ Ենթադրենք լիդերը զանգ արեց ինչ-որ մեկին, այդ մարդուն այդ պահին հարմար չէր, ու իսկական լիդերը ոչ թե կմտածի կասի լավ հարմար չէ, չեմ զանգի, իրան հանեմ իմ ցուցակից, այլ ինքը թեկուզ 10 անգամ նույն մարդուն կզանգի։ Եթե այդ մարդը վերջնական չի ասել, չէ, ես չեմ ուզում, եթե հա ինքը կհրաժարվի, կասի ես չեմ ուզում աշխատել, հանգիստ կթողնեք բնականաբար ցուցակից կջնջեք, բայց եթե տվյալ անձնավորությունը խորհրդատուն ինքը սպասում է կրկին ձեր զանգին, թե ինչ եք դուք մտածում, որ այդ մարդը չի ուզում աշխատի ու այդ պահին ինքը ուղղակի վանում է ձեզ իրենից։ Ուղղակի շատ հավանական է, որ այդ պահին այդ մարդուն հարմար չի, որովհետև բոլորս էլ առօրյա հոգսեր ունենք։ Միգուցե այդ պահին երեխան էր լացում, հյուրեր ուներ կամ ինչ-որ դեպք էր պատահել, այնպես որ շատ կարևոր է այդ համառության գիծը ամենտեղ ցուցաբերեք եւ ձեր թիմի հետ աշխատանքի հետ կապված եւ զանգերի հետ կապված, որովհետև հենց դա է ձեզ տանելու հաջողության։ Ինչքան էլ մենք մոտիվացված աշխատենք, ինչքան էլ բարիդրացիական հարաբերություններ ձեռք բերենք, միևնույն է ծագում են խնդիրներ, որոնցից խուսափել հնարավոր չի, եւ լիդերի պարտականությունների մեջ է մտնում, որ այդ խնդիրը ոչ թե իջացնի ներքև, իր ներքևի թիմի մասնակիցներին, այլ բարձրացնի վերև։ Այստեղ էլի օրինակ բերեմ։ Ենթադրենք այստեղ մի լիդերի մոտ ինչ-որ դժգոհություն է առաջացել, ինքը այստեղ թիմ ունի, ու այդ խնդիրը, եթե ինքը հիմա իրենից ներքև իջացնի իր թիմի հետ քննարկի, հետագայում կամ իր թիմը իր հետ նույն գործողությունը կանի, ենթադրենք ինչ-որ նեղվածություն առաջացել իր վերևի nastavnikից, խոսքը դրա մասին է, ենթադրենք։ Եթե ինքը հիմա իր թիմի հետ քննարկի կամ մի որոշ ժամանակ անց թիմը նույնը իր հանդեպ է անելու ու բումերանգային այս process-ն է գործելու, կամ էլ ինքը լավագույն դեպքում կորցնելու է թիմը, որովհետև խնդրի լուծումը պետք է խելացի լիդերը բարձրացնի վերև իր nastavniki հետ լուծի, քանի որ յուրաքանչյուր խնդրին, յուրաքանչյուր հարցին կա լուծում եւ փորձառու nastavniki բնականաբար այդ հարցի լուծումը ավելի ճիշտ ձևով կտա, ավելի պատեհ ձևով կարձագանքի ու շատ արագ այդ հարցը կլուծվի, էլ ներքև չի հասնի ու տհաճ իրավիճակ չի ստեղծվի։ Թիմն էլ պետք չի որ իմանա, որ ինչ-որ թեթև թեկուզ խնդիր է առաջացել։
Նաև լիդերի պարտականությունների մեջ է մտնում ինքը այնքան կրկնօրինակելի դարձնի իր աշխատանքները, որ իրեն բոլորը կրկնօրինակ են եւ ինչպես ասում է Bill Gates-ը, ոչ թե դու կատարես 100 հոգու աշխատանք, այսինքն դու պետք է օգտագործես 100 մարդկանց ուժերի մի տոկոսը, այլ ոչ թե քո ուժերի 100%-ը։ Դա էլ շատ կարևոր է, որ կարողանաս կանոնակարգել քո աշխատանքը եւ հավասար վերաբաշխում իրականացնել, ոչ թե այդ ամբողջ բեռը վերցնես քո վրա, այլ հակառակը դու նայեք սկզբնական շրջանում իմ մոտ էլ ա եղել իրավիճակ, երբ ես փորձում էի իմ ամբողջ թիմի կատարած գործողությունները ես կատարեի։ Ինձ, այսպես ասած, սուպեր հերոսի տեղ դրած, ասում է ես անեմ։ Եկավ ժամանակ, որ իմ նաստավնիկների հետ խորհրդակցելուց հետո հասկացա քնարիկ ինձ ասեց Սուս ջան, ինչ ես այդ ամբողջ բեռը վերցրի քո վրա, դու չես աճելու, դու տեղը կանած մնալու ես։ Չէ՞ որ ինքը դուպլիկացիա է, չէ՞ գնում, դու հանգիստ թող այդ մարդկանց, թող այդ Skype-ը սաղ դու ես դանում, չի կարելի։ Դու պիտի արդեն թողնես այդ քո տակի լիդերանի, այն մյուս լիդերանի, որ իրանք էլ զարգանան։ Թե չէ դու մենակով լավ, հիմա այդքան են, անում ես բոլորի համար, այդ ամբողջ որ մեծացան, շատացավ, քո թիմը ծավալվեց։ Դու ոնց կարաս էլի այդքանի տակից դուրս գաս, այսինքն դու առաջ չես գնա, քո բիզնեսը չի զարգանա։ Դրա համար շատ կարևոր է, որ դու քո աշխատանքը, թեկուզ առաջի անգամը պիտի անի Skype-ա սեմինարը, թող անի, վատ անի, բայց թող անի, որովհետև այս բիզնեսը հենց զարգացման համար նախատեսված բիզնես է։ Շատ կարևոր գործողություններից մեկը նաև պարտականությունը, նաև նվիրվածությունն է գործին, որովհետև եթե միտեղ չկա սեր, եթե միտեղ չկա կյանք, որ դու դնես այդ բիզնեսի մեջ ու նվիրվածություն դնես, այդ բիզնեսը չի ստացվի, առհասարակ, անգամ սովորական ուտեստը, եթե դու իմիջայլոց ես պատրաստում, այն շատ տհաճ է լինում, համեղ չի լինում, դու ինքդ էլ ես զգում ուտելուց, որ մի բան այն չի այդ ուտեստի հետ, այնպես որ գործի մեջ պետք է դնեք նվիրվածություն ու սեր, որովհետև այստեղ էլ է գործում բումերանգի օրենքը, ինչ տալիս ես, դա հետ է վերադառնում քեզ։ Նաև խորաթափանցությունն է շատ կարևոր ու շատ պարտավորեցնող, որ լիդերը լինի խորաթափանց։ Նախաձեռնությունը դա ամենակարևորագույն կետերից մեկն է, որ լիդերը ոչ թե նստում սպասում է ինչ-որ մի բանի, այլ ինքը նախաձեռնում է, քանի որ այս աշխատանքի մեջ հենց լիդեր նախաձեռնություն իրանք շատ ասոցացվում են իրար հետ, դրա համար էլ անչափ նաև կարևոր է հենց նախաձեռնությունը, որ դու նախաձեռնող լինես, անընդհատ չնստես, սպասես ինչ-որ գործողությունների, քո նաստավնիկի կողմից կատարված գործողությունների, այլ դու պլանավորես ու իրականացնես քո նախաձեռնած աշխատանքները։ Չառանցնացնենք նաև պատասխանատվության զգացումը, որովհետև լիդերը նաև պարտավոր է օժտված լինել պատասխանատվության զգացումով, քանի որ հենց դրա հիմքում անկած բիզնեսի հաջողությունը։ Եթե դու պլանավորել ես ժամ ես պայմանավորվել քո թիմի անդամի հետ, նորեկի հետ, էական չի, ուրեմն դու այդ ժամին պետք է անպայման իր հետ կապ հաստատես, դրա համար կրկին թուղթ ու գրիչի գործոնն է այստեղ իշխում, որ անպայման նշումներ կատարես։ Եթե դու պատասխանատվության զգացումով օժտված ես, ապա քո թիմն հենց այդպես քեզ է կրկնօրինակում, հետո դու քո թիմի մի անդամին, եթե ինչ-որ գործողություն ասես անի, ինքն էլ նույն ձև կանի ու պետք չի որ դու նեղվես, քանի որ դու ինքդ ես առիթ տվել դրա համար։ Դրա համար շատ կարևոր է պատասխանատվության զգացումով օժտված լինելը։ Եթե պլանավորել ես այդ գործողությունները, մարդկանց հետ պայմանավորվել ես ու դա հենց քո բիզնեսի աճի ու զարգացման համար է արվում, ապա պետք է ամեն ինչ թողնես ու անպայման ըստ պլանի պատասխանատվության զգացումով աշխատես։ Եվ վերջի կետն եմ ուզում ասեմ, դա լիդերի ինքնակարգապահությունն է։ Լիդերը ինքը ինքնին պետք է լինի կարգապահ, քանի որ ամեն ինչը, ամեն աշխատանքի արդյունք առհասարակ յուրաքանչյուր զարգացում հենց կարգապահությունից է լինում, եւ հատկապես մեր աշխատանքի մեջ, երբ որ տնօրեն ենթակա հասկացողություն չկա ու քեզ չեն ուղղորդում, որ դու այ անպայման այսօր սա պետք է անես, դու պետք է այս ժամից այս ժամը աշխատես,
դու ինքդ պետք է այդ կարգ ու կանոնը հաստատես եւ ինքդ պետք է պահանջես քեզանից, այսինքն խստապահանջություն պետք է քո հանդեպ ցուցաբերես, քանի որ հենց դա քո եւ թիմի շահերից է բխում, քանի որ հենց դա է, որ քո թիմը կարգ ու կանոնով է պահելու, այլ ոչ թե ցավուցրիվ է քո թիմը լինելու ու արդյունքում դու այդ քո ներդրած ժամանակը աշխատանքը մի օրում կորցնելու ես։ Դրա համար յուրաքանչյուր լիդեր հենց ինքնին պետք է ինքնակարգապահություն իր վրա ձևակերպի եւ ինքը իրենից պահանջի։ Ուզում եմ շնորհակալ եմ սիրելիներս լսելու համար։